սկսեցեք, պարոն Վարդան, քանի որ հրատապ պատճառնի առաջին իրենից սկսենք հաջորդը ձերը։ Ըստ այդ քննարկում են կառավարության կողմից ներկայացված միջազգային արևային դաշինք ՄԱԴ կազմակերպության հիմնադրման մասին շրջանակային համաձայնագիրը վավերացնելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Հակոբ Վարդանյան, խնդրեմ պարոն Վարդան։ Շնորհակալություն, պարոն Անտունյան, փորձեմ հակերպ լինել։ Միջազգային արևային դաշինք հիմնադրամը ստեղծվել է 2020 թվականին, մինչ այժմ 118 պետություն ստորագրել է միանալու մասին, որից 97-ը արդեն վավերացրել են, մենք կլինենք 98-րդը, եթե այդ ընթացքում չլինեն այլ, ինքը հիմնված է 2015 թվականի Ֆրանսիայի և Հնդկաստանի նախաձեռնությամբ ստորագրված արևային էներգիա արտադրող երկրների նախաձեռնությունն է։ Դաշինքի իմաստը ստեղծել մի այսպես կազմակերպություն, որտեղ բոլոր այն պետությունները, որոնք հակված են արևային էներգիայի զարգացմանը, փոխադարձ ինֆորմացիայի փոխանակում տեղի ունենա, փոխադարձ ծրագրերով օգնություններ իրար, և մի հարթակ լինի, որտեղ քննարկվեն այդ հարցերը և էներգետիկ տրանսֆորմացման հարցերը։ Հայաստանը դաշինքի միանալու փաստաթուղթը ստորագրել 2023 թվականի նոյեմբերին։ Մենք կարծում ենք, որ բավականին օգտակար կլինի դաշինքի աշխատանքներին մասնակցել և փաստաթուղթը վավերացնել, թերևս այսքան, եթե կան հարցեր, խնդրեմ, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Վարդան։ Հարցեր կան, պարոն Վարդանին։ Խնդրեմ, պարոն Ավետիս։ Ես նախագծին ծանոթ եմ, բայց կոնկրետ ազդեցության հետ կապված մանրամասներ չկար, կարծում եմ լավ է լարիտնը, որ դուք ներկայացնեք, ասում եք օգտակար կլինի, ընդհանուր առմամբ այդպես ինտեգրման տեսանկյունից օգտակար կլինի, բայց կոնկրետ որպես ոլորտի պատասխանատու ինչ եք ակնկալում, մանավանդ որ ֆինանսների նախարարության եզրակացության մեջ հստակ նշված էր, որ դա ենթադրելու է որոշակի նաև ծախսերի ավելացում, այսինքն ինչ ենք հստակ մի քանի կոնե մակրո ձևակերպումներով ինչ եք ակնկալում, երբ եք ակնկալում և ոնց եք ակնկալում դրական իհարկե։ Շնորհակալություն, ակնկալիքը նաև, որ ինքը միջազգային կազմակերպություն է, ու այնտեղ քննարկվում են և ներկայացվում են վերջին նորությունները, վերջին իրադարձությունները աշխարհում կամ տեխնիկական նաև հարցեր, տարբեր երկրներ ոնց են լուծել հարցերը։ Օրինակ հիմա մենք մեր երկրում, երբ խթանել ենք արևային էներգիայի արտադրությունը վերջին տարիներին, օրինակ համակարգում ռեժիմային կարգավորման խնդիրներ ունենք, ու շատ հետաքրքիր է, որ ամեն երկիր ոնց է այդ հարցերը լուծում։ Դա նմանատիպ դաշինքները նաև այդպիսի քննարկման հարթակներ է, ու մեր ակնկալիքները լինել դրա մասը և առաջինը տեղեկանալ, առաջինը տեսնել, թե աշխարհը ինչպես է լուծում նմանատիպ հարցերը։ Իսկ ինչ վերաբերում է ֆինանսների նախարարության եզրակացությանը, մենք բազմաթիվ նմանատիպ կազմակերպությունների անդամ ենք, ու այդ անդամավճարները, այս դեպքում դեռևս հայտնի չի ինչքան է լինելու անդամավճարը, բայց այդ անդամավճարները բավականին փոքր գումարներ են։ Ես կարծում եմ, որ այնպիսի գումար չի կարող լինել, որ ինքը խոչընդոտ հանդիսանա սրան, և սա ինքը մակրոբանը այն է, որ մենք լինելու ենք այդ ընտանիքի անդամը, որտեղ բոլոր երկրները հակված են լինելու զարգացնել տեխնոլոգիաները, որպիսի որքան հնարավոր է շատ արևային ռեսուրսը օգտագործել և ձերբազատվել էներգակիրների միջոցով էլեկտրաէներգիայի արտադրությունից։ կարծում եմ, մեր ամենամեծ հետաքրքրությունը այդ տեղ է, և այդ դաշինքի միջոցով նաև ակնկալում ենք միջազգային ծրագրերին, որոնք գրանտային ծրագրեր են լինում, ավելի շուտ ծանոթանալու, ավելի շուտ դիմելու, ավելի մեծ հնարավորություններ ունենալու ներգրավել Հայաստանում, ինչպես նաև կարողությունների զարգացման առումով։ Շնորհակալություն, այլ հարցեր չկան, ելույթներ նույնպես չկան, անվարդեն ավելացնել բան ունեք։ Ավելացնել ուղղակի մեր ցուցանիշներից վերջին նշեմ, որ օգոստ սեպտեմբերի 1-ի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում կա 630 մեգավատ տրվածքային հզորությամբ արևային կայաններ, ինչը բավականին մեծ թիվ է, օրինակ ցերեկային սպառումը վերջին օրերին տատանվում է
830-850 մեգավատի շրջանակներում, որտեղ մինչև 530 մեգավատը արտադրվում է արևի կայաններից։ Ինքը մի կողմից բավականին լավ ցուցանիշ է, մյուս կողմից մեզ համար մեծ մարտահրավեր է 3-4 ժամերին կարգավորում իրականացնելը, բայց կատարվում աշխատանք, որպեսզի այդ հարցերը կարգավորվի, որովհետև կարծում ենք, որ մեզ համար բոլոր այլ ընտրանքները ոչ ավելի ճիշտ են, քան օգտվել այն ռեսուրսից, որը ունենք։ Շնորհակալություն։ Պարոն Վարդանյան, փաստորեն 600 մեգավատից ավել, հա, 630 մեգավատ սեպտեմբերի 1-ի դրությամբ ունենք, այսինքն կարելի ասել ատոմակայանից 1.5 անգամ ավել, հա, և այդ էներգիան մենք կուտակիչներ չունենք, չէ՞, միայն ցերեկային ժամերին է, այսինքն ինքը արդադրում օգտագործում։ Շնորհակալ։ Հիմա այս պահին նոր օրենքով էներգետիկայի մասին կուտակիչների աշխատանքի վերաբերյալ կարգավորումները տնում ենք, իրանք այստեղ քննարկենք, ինչպես նաև կառավարությանը արդեն մի 2 օրից պատրաստամեզմոտ պետք է ներկայացնեն գործողությունների ծրագիր, ինչպես խթանել կուտակիչների ներդրումը Հայաստանում, դրա խթանման լավագույն միջոցը, որ աշխարհը անում է, շուկայական մեխանիզմներն են։ Մենք արդեն գիտեք էլեկտրոէներգիա շուկայական մեխանիզմներին ենք անցել, բայց դեռևս ամբողջական ազատականացված չի շուկան, եւ որոշակի կարգավորումներ են ենթարկվում, եւ ընդհանրապես 30%-ն է շուկայում գտնվում։ Ինքը կամաց-կամաց ամբողջական շուկայական մեխանիզմներ են կանցնելու, եւ այդտեղ կուտակիչները, կարծում եմ, աշխատելու մեխանիզմներ կունենան։ Ուղղակի կտրուկ է շուկային անցնելը, ինքը խնդիրներ կառաջացնի, նախ տեխնիկապես պատրաստ պետք է լիներ պատրաստվել, երկրորդը նաև վաղը, եթե նույնիսկ տեխնիկապես պատրաստ լինենք, ինքը այնքան վայրի վերումներ կլինի, օրինակ ցերեկը հոսանքի գինը կարիչնի 0 դրամի կամ մինուս 300 ժամերին հասենք 100 դրամ լինի, դեռես պետք է դեպի տնտեսությունը, եւ մենք պատրաստվենք դրան, բայց ճիշտը դա է։ Եվ սա լավ հնարություն ալնելու հենց կուտակիչների համար, նույնիսկ Եվրոպայում ԱՄՆ-ում մեր հարևան Թուրքիայում կուտակիչները հենց այդ սկզբունքի վրա են աշխատում, իսկ երբ էլեկտրոէներգիան ոչինչ չարժի այն ժամերին, իրանք կուտակում են եւ թանկ ժամերին վաճառում են, որտեղ հնարավոր չի արտասահմանական մասշտաբի կուտակման համակարգեր դնել սուբսիդիաների կամ որևէ այլ մեխանիզմների վրա, ինքը պետք է աշխատող բիզնես լինի։ Պարոն Վարդանյան, հնարավոր չի արդյոք այդ արևային էներգիան ցերեկ օգտագործենք օրինակի համար, ստանանք ջրածին, ջրածինը երկրորդ վառենք, ստանանք հասանք։ Հնարավոր է, դա եւս կուտակման միջոց է եւ եւս մեր ուսումնասիրման քննարկման առարկան է։ Այս պահի դրությամբ ջրածնային տեխնոլոգիաների միջոցով կուտակելը շատ ավելի թանկական լիթիումի իոնային կամ հիդրոակումուլյացիոն կայաններում, բայց ինքա զարգացողություն է։ Շնորհակալություն։ Այլ հարցեր։ Մենք մի քիչ օրակարգիչ չեղվեցինք, բայց կարծում եմ ոչինչ, հետաքրքիր թեմա է։ Եթե ավելացնել բան չկես, առաջարկում եմ քվեարկենք արդեն։ Ովքեր են կողմ դրական եզրակացություն տալ։